Ուրեմ ըստ հոգեբանության մարդը բաղկացած է կամ կրում է իր մեջ երկու կոմպոնենտներ։ Առաջինը գենետիկ, մարդը կրում է գենետիկ ազդեցություն իր կյանքում։ Եվ երկրորդ բանը, որ մարդը կրում է կամ այսպեսի ես խոսք ասեմ, ինչից որ մարդը բաղկացած է, ինչից որ մարդը կա։ Երկրորդը դա նրանից է, որտեղ որ ինքը ապրում է, միջավայրը։ Այս երկու ազդեցությունների հետևանք է մարդը։ Մենք ազդեցություն ենք կրում, մենք ոչ թե մենք ենք, այլ մենք այն ենք, ինչ որ մեզ փոխանցվել է եւ որտեղ որ մենք կանք։ Դրա համար կարևոր է մտքով նորոգվելը։ Դրա համար կարևոր է ինտեգրել Աստվածաշնչյան կարգ ու կանոնը։ Դրա համար կարևոր է ներմուծել Աստվածաշնչյան սկզբունքները եւ օրենքները մեր կյանքի համար։ Ոչ թե լավ գնի, այ մտքով նորոգվելը հենց սա է, որ ոչ թե ես, որ ես ձերբազատվեմ ազդեցություններից ու ժառանգական բաներից, այլ ես կրեմ Աստվածային իմ կյանքի մեջ։ Այն ինչ որ Աստծուց է, ես հենց դա գրեմ, ես դա որդեգրեմ ինձ համար։ Այլևս ասում եմ ոչ թե Ադամից ինչ որ եկել է, այլ ասում եմ օրինակի համար ասում Տեր Աստված։ Ադամից ինձ այնքան բաներ է խլվել։ Ադամից այնքան անտեղյակություն եւ ապատեղեկատվություն է մեզ փոխանցվել։ Օրինակ, լեզվի հետ կապված այսպիսի ինֆորմացիա փոխանցել, մենք գիտեք, մենք խոսք ինչի մեջ ենք օգտագործում։ Չիմանալու հետևանքով մենք խոսքը մենակ օգտագործում ենք, գիտեք ինչի համար, հաղորդակցվելու համար։ Բայց երբ որ նայում ես Աստվածաշնչում, խոսքը հաղորդակցվելու համար չի միայն, խոսքը երկրի մեջ գերբնական ազդեցություն ունի։ Բայց Ադամից, այսինքն մեր ծնողներից անտեղյակություն ամես հասել եւ մենք խոսքը ընդամենը օգտագործում ենք շփվելու եւ խոսալու համար։ Դրա համար մենք աղոտքին եւ աղոտքի մեջ խոսալուն այդքան կարեւորություն չենք դարձնում, որտեղ մենք չգիտենք խոսքի ազդեցությունը եւ արժեքը երկրի վրա։ Դրա համար կարեւոր է, որ մենք վերադառնանք Աստվածաշնչյան նորմերին եւ սկզբունքներին եւ ճանաչենք մեզ, ով ենք մենք, ճանաչենք կյանքի սկզբունքները եւ օրենքները, որ ոչ թե մենք լինենք այն ինչ որ մեզ փոխանցվելա, որ ոչ թե մենք լինենք այն ինչ որ մեր միջավայրն է, այլ լինենք Քրիստոսի պես իր պատկերը եւ իր նմանությունը կրելով մեր մեջ։